Փոխանցել եմ։ Շոտ ֆակտուրան իմ մոտ է, լավն է ու զանգի ինձ։ Հա, մեկ էլ լսում ես։ Հյուրանոցի հաշվարկների ինձ բեր։ Որտեղ եմ, օֆիսում եմ։ Դավա 2 ժամ ունես, արագացրու։ Մտեք։ Բարև ձեզ։ Ես Ալբերտ օֆիսում չի։ Չէ, չի եկել։ Դուք ասեք նստեք, ինքը ասել է, որ պետք է գա։ Չէ, ես սարնից կշացնել եմ եկել։ Դե հեսա կպարզենք։ Կպարզեմ որտեղ, դուք սուրճ, թեյ կամ… Չէ, շնորհակալություն։ Դե զբաղմունքի համար միջև ես պարզեմ որտեղ է։ Չէ, ոչ մի բան պետք չի, իմացեք որտեղ է։ Բես է։ Ալո, Ալբերտ։ Բարև, լավ ես։ Որտեղ ես։ Հյուրանոցում ես։ Ալբերտ, Գոհարն է եկել, ուզում է իմանալ գալու ես, թե չէ։ Պարզա։ Ասեք ես կգամ։ Ալբերտ, Գոհարը ասում է, որ ինքը հենց հիմա կգա։ Եղավ։ Հյուրանոցում է։ Շնորհակալություն։ Ձեզ էլ նեղություն տվեցի։ Ինչ նեղություն է, մեքենա կանչում։ Չէ, տաքսի ներքևում սպասում է։ Եղավ։ Բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, լրացուցիչ ժամանակի հերթական թողարկումը սկսում ենք շնորհավորանքներով 1.5 ժամ առաջ Հայաստանի հավաքական Անդորրայում հաղթեց Անդորրայի ընտրանուն 3-0 հաշվով եւ այսօր մենք խոսելու ենք այդ հանդիպման մասին։ Տաղավարում իմ հյուրերն են Հայաստանի հավաքականի ֆուտզալի հավաքականի գլխավոր մարզիչ Ռուբեն Նազարեթյանը եւ Արամ Արոյանը, Ռեգնում գործակալության մարզական վերլուծաբան, ողջունում եմ ձեզ։ Եվ կարծում եմ այսօր մեր քննարկումը հետաքրքիր կստացվի, որովհետև խոսելու շատ բան կա Հայաստանի հավաքականը